իրավական շաբաթ։ Նոր երաշխիքներ լրատվամիջոցների համար կպաշտպանվի տեղեկատվության աղբյուրի գաղտնիությունը։ Աշխատանքային օրենսգրքի փոփոխությունները ուժի մեջ են մտել կարևոր նորմեր, որ պետք է իմանա յուրաքանչյուր աշխատող և գործատու։ Դեռևս նախորդ տարի առաջին Ատյանի դատանը որոշում էր կայացել, որով հրապարակ օրաթերթը և իլուր լրատվական կայքը պարտավորվում էին բացահայտել իրենց տեղեկատվության աղբյուրը։ Լրատվամիջոցները, սակայն, ոչ միայն չբացահայտեցին այն, այլև դիմելով սահմանադրական դատարան ստացան ևս մեկ հնարավորություն իրենց աղբյուրի գաղտնիության իրավունքը պաշտպանելու համար։ Մարամասները Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Հոկտեմբերի 20-ին սահմանադրական դատարանի որոշմամբ հակասահմանադրական չճանաչվեցին իրավական այն նորմերը, որոնց հիման վրա դատարանները պարտադրել էին լրատվամիջոցներին բացահայտել տեղեկատվության աղբյուրները։ Սակայն այդ որոշմամբ սահմանադրական դատարանի արտահայտած իրավական դիրքորոշումները ստիպում են այդ նորմերը չկիրառել յուրովի մեկնաբանելով։ Սահմանադրական դատարանի որոշմամբ այլևս անհնար կլինի իրավապահների կողմից օրենսդրության կամայական մեկնաբանությունը, չեն կարողանա վերցնել օրենքը և ասել մենք այսպես ենք հասկանում, այսպես ենք ուզում կիրառել և դրանով լրագրողին դնեն աղբյուրը բացահայտելու պայմանի առաջ։ Կաշկանդված է այսուհետ իրավապահ մարմինը սահմանադրական դատարանի տված մեկնաբանությամբ, որտեղ սահմանադրական դատարանը բացահայտել է զանգվածային լրատվության մասին օրենքի վիճարկվող հոդվածի սահմանադրական բովանդակությունը, թե ինչպես այն պետք է հասկացվի։ Զանգվածային լրատվության մասին օրենքի 5-րդ հոդվածը, որի սահմանադրականությունն էր վիճարկվում, փոխում է միջազգային նախադեպային իրավունքի, սակայն որոշակի հանգամանքների ստակեցման կարիք կար։ Կոնկրետացված չէր մեկ նախապայման, որը վերաբերում էր համապատասխան գերակա շահի առկայության, թե որն էր այդ գերակաշահը, որտեղից է դա սկսվում, որ պայմանները պետք է բավարարված լինեն, որ մենք խոսենք, որ ի վերջո կա գերակայող շահ լրագրողի կողմից իր աղբյուրը բացահայտելու համար։ Այստեղ սահմանադրական դատարանը լրացրեց այս բաց։ Սահմանադրական դատարանը նշել է, որ առնվազն 3 հանգամանքի առկայության դեպքում կարելի է հաստատված համարել, որ կա աղբյուրի բացահայտման գերակայող շահ։ Խոսքը գնում է նրա մասին, որ մի այնպիսի դեպք է, երբ աղբյուրի բացահայտումը անհրաժեշտ է անձի կյանքի պաշտպանության, ծանր կամ առանձնապես ծանր հանցագործությունների կանխման համար կամ հանցանքի մեջ մեղադրվող անձի դատական պաշտպանություն ապահովելու համար։ Այս 3 պայմաններից յուրաքանչյուրի բավարարումը, առկայությունը, արդեն իսկ բավարար է, որպեսզի այդ գերակայող շահը ի վերջո տեղին լինի։ Բացի վերոհիշյալը, կարևորվում է նաև այն հանգամանքը, որ աղբյուրը կարող է բացահայտվել միայն այն դեպքում, երբ հասարակական շահի պաշտպանության բոլոր միջոցները սպառված են, և աղբյուրի բացահայտման որոշումը կարող է ընդունվել բացառապես դատարանի կողմից, և այդ որոշման մեջ պետք է հիմնավորվի նշյալ 3 պայմաններից գոնե մեկի առկայությունը, հակառակ դեպքում դատարանի որոշումը իրավաչափ չի կարող լինել։ Հա, ճիշտ է, օրենքում գրված էր, բայց արի ուտես, որ քննիչը դիմում էր խմբագրությանը, ասում էր բացահայտի։ Երբեմն ասում են տարբեր հրապարակային միջոցառումների ժամանակ, թե մենք չենք պարտադրում, մենք ուղղակի խնդրում ենք, բայց երբ դատախազը կամ քննիչը դիմում են լրագրողին, կա որոշակի ճնշում գործադրելու կամ կաշկանդելու ազդեցություն նաև այդ գրության մեջ, իսկ սահմանադրական դատարանի որոշում ունեցող որպես գործիք օգտագործող լրագրողը շատ ավելի հեշտ պատասխան կտա կամ կմերժի նման գրությունները։ Դիմումատուները վիճարկում էին նաև իրենց դեմ կիրառված քրեական դատավարության օրենսգրքի դրույթներ, մասնավորապես դատարանի որոշմամբ կատարվող քննչական գործողությունների մասին 279-րդ հոդվածի վերաբերյալ սահմանադրական դատարանը կարևոր դիրքորոշում է արտահայտել։ Սակայն այլ հաղորդումներ եզրույթը, ինչպես նշեց սահմանադրական դատարան, չի կարող իրենից ենթադրել լրագրողի կողմից տեղեկատվության իր աղբյուրի հրապարակումը, քանի որ լրագրողի կողմից տեղեկատվության աղբյուրի հրապարակումը լրիվ այլ ինստիտուտ է, այն չի կարող նույնացվել հենց այն քնչական և օպերատիվ հետախուզական գործողություններից, որոնք նշեցի։ Նշենք նաև, որ այս որոշումը հնարավորություն կտա լրատվամիջոցների նոր հանգամանքի հիմքով դիմել վճռաբեկ դատարան և վերաբացել գործը, և այս անգամ դատարանները որոշում ընդունելիս կառաջնորդվեն սահմանադրական դատարանի արտահայտած իրավական դիրքորոշումներով։
2015 թվականի հոկտեմբերի 22-ին ուժի մեջ է մտել Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին օրենքը։ Այն մի քանի տասնյակ նորամուծություններ է մտցնում գործատուների և աշխատողների իրավահարաբերություններում։ Ինչ փոփոխություններ են կատարվել, ինչ պետք է իմանան գործատուն և աշխատողը, մանրամասները Գևորգ Թոսունյանի պատրաստած ռեպորտաժում։ Ամբողջական ձևակերպումը սահմանվել է հատուկ կամ մասնագիտական աշխատանքային ստաժ հասկացությունը։ Կողմերը կկարողանան էլեկտրոնային ստորագրությամբ աշխատանքային պայմանագիր կնքել և ամենակարևորներից վերացվում է աշխատանքային գրքույկը։ Շուրջ 2 տարի տևած քննարկումների արդյունքում ընդունվեց 57 հոդված ունեցող այս օրենքը։ Դրա առաջնային փոփոխություններից մեկն այն է, որ հստակեցվել և ամբողջականացվել է աշխատանքային պայմանագրի բովանդակությունը։ Ընդ որում փորձաշրջանի պայմանները, ամենամեծ արձակուրդի տեսակը, տևողությունը, որպես պարտադիր բաղադրիչ սահմանված է, որ պետք է ներառվեն աշխատանքային պայմանագրում։ Մյուսը սահմանվել է շատ կարևոր է մասնագիտական աշխատանքային ստաժ հասկացությունը նորովի հստակ։ Որոշակի փոփոխությունը տեղի ունեցել նաև կենսաթոշակային տարիքի հասած անձանց աշխատանքային իրավունքի բնագավառում, նշում է փաստաբան Հերիկ Նաստիգրանյանը։ Գործատուն այլևս կարող է դրանց պայմանագիրը փոխել ժամկետային պայմանագրի, իհարկե ժամկետայինը դա վատթարացնող պայման է, և նաև պահպանվել է իրավունքը, որ գործատուն այդ հիմքով կարող է աշխատանքից ազատել, այսինքն երկու գործելա ոչ ունի այս դեպքում գործատուն։ Փաստաբան Աննա Հովսեփյանը անդրադառնում է աշխատանքային գրքույկի վերացման նորմին։ 2017 թվականի հունվարի 1-ից ուժը կորցրած է համարվելու աշխատանքային օրենսգրքի 90-րդ հոդվածը, որը վերաբերում է աշխատանքային գրքույկին։ 2017 թվականի հունվարի 1-ից սկսած 2 տարվա ընթացքում գործատուն պարտավորվում է իր մոտ առկա աշխատանքային բոլոր գրքույկները ներկայացնել պետական կառավարման մարմին, որպեսզի վերջիններս դրանցում առկա տեղեկատվությունը ընդգրկեն պետական կենսաթոշակների համակարգում, և կազմվել է ընդհանուր էլեկտրոնային տեղեկատվական բազա, որտեղ բոլոր ամբողջ տեղեկատվությունը լինելու է։ Բացի այդ, առավել ամբողջացվել է վերջնահաշվարկի կատարման կարգը։ Աշխատանքի և զբաղվածության վարչության պետ Թադևոս Ավետիսյանը նշում է, որ հաճախ էին դեպքերը, երբ գործատուն իրենից անկախ պատճառով չէր կարողանում վճարել վերջնահաշվարկը, օրինակ այնպիսի դեպքերում, երբ գործատուն չի գտնում աշխատողին։ Այս պարագայում գործող կարգավորումը իմպերատիվ ասում է, որ աշխատանքից ազատման օրը պետք է կատարվի վերջնահաշվարկը և վճարվի։ Եվ մենք հստակ սահմանել ենք, որ նմանատիպ պարագայում ուրեմն գործատուն ազատվում է այդ պարտավորությունից, մինչև որ աշխատողը կհայտնվի նորից և կդիմի, այդ դիմելուց հետո 5 աշխատանքային օրվա ընթացքում գործատուն պարտավոր է նրա վերջնահաշվարկը վճարել։ Սա դեռ ամենը չէ, նոր օրենքով ամբողջական սահմանվել է աշխատանքային տարի հասկացությունը, ինչպես նաև անդրադարձ է կատարվել ԵԱԿ-ն պայմաններին, հստակեցվել են երեխաների մասնակցությամբ աշխատանքային հարաբերությունները, հղի կանանց և մինչև 3 տարեկան երեխա խնամող աշխատողների համար սահմանվել է պարտադիր բժշկական զնության պահանջ, կատարվել են նաև խմբագրական և հստակեցման բնույթի տարընթերցումները բացառող այլ փոփոխություններ։ Ահա այն, ինչ առանձնացրել է իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեք լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։